Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր մասնակցեց Մարալիկի բամբակամ անվազքային գործարանի բացմանը։ Վարչապետը շրջեց գործարանի բոլոր արտադրամասերում, որտեղ ներկայացվում էր, թե ինչ տեխնոլոգիայով և սարքավորումներով է թողարկվելու արտադրանքը։ Զրուցեց նաև աշխատակիցների հետ, լուսանկարվեց վերջիններից հետ, սակայն հրաժարվեց պատասխանել լրագրողների հարցերին։ Գործարանը շվեցարահայ գործարար Վարդան Սերմաքեշի ներդրմամբ է կառուցվել, վերջինս ևս մասնակցում էր գործարանի բացմանը։ Սերմաքեշը ֆինանսավորում է, բայց տեղում գործարանը Գևորգ և Վահան ՍՊԱ-ն է փաստացի տնօրենում, Սերմաքեշի հետ լինելով համասեփականատեր։ Գործարանի համասեփականատեր Գևոր Գասպարյանն ասաց, թե Մարալիկի նախկին բամբակամ անվազքային ֆաբրիկայի բազայի վրա վերակառուցված գործարանը նախկինի 10% չափով են կարողացել վերագործարկել։ Տարածքի մենք ամբողջ 4-5% ենք օգտագործել, բայց մենք արտադրանքի ծավալը հասնում է սովետական միությում արտադրված ամբողջ մանվազքի չափին։ Այսինքն տեխնոլոգիաներ են փոխվել։ Հիմա եթե մենք գործարանը ամբողջ ճյունով աշխատենք, ինքը իր շուրջ կհամախմբի շատ, իմ կարծիքով շատ ավելի փոքր գործարանների, որոնք կսկսեն աշխատել հսկական աշխատատեղ կապով, ինքը կլաստերի պես իր շուրջ կհամախմբի ամբողջ տեքստիլը։ Գործարանը 3 հերթով է աշխատելու արտադրված թելի սպառողը տավուշ տեքստիլն է, որը ձեռնոցներ է արտադրում։ Որքան աշխատատեղ է բացվելու։ Փաստացի 150 հոգի, եթե 3 հերթով կաշխատենք 150 հոգի, բայց իրականության մեջ 150 հոգին չէ, ինքը շատ է, որովհետև ինքը իր շուրջ խավակե մնացած ամբողջ տարածաշրջանը Հայաստան։ Ընկերությունը անցած տարի փորձել է Մասիսում փորձնական բամբակաճեցնել, որ հումք չներկրեն, սակայն չի հաջողվել։ Հիմա ներկրում են Թուրքմենստանից, ամսական 380,000 տոննա թել է արտադրվելու, հետագայում գործարանը նաև իր սեփական արտադրանքը կթողարկի։ Շվեյցարահայ գործարար Վարդան Սերմաքեշը հանդիսանում է նաև Գյումրիի Սաստեքս ընկերության համասեփականատերը։ Հիշեցնեմ, գործարանի աշխատակիցները գործարանը բացելուց 6 ամիս անց սկսեցին բարձրաձայնել անմարդկային պայմաններից, նաև դժգոհեցին ցածր աշխատավարձից։ Վարդան Սերմաքեշը ծանոթ էր խնդրին, ասում է, լրատվամիջոցներով այլ բան է լսում, Քրիստիան Գելիջից այլ բան, հավելեց, անձամբ եղել է գործարանում։ Այնտեղ նա մի կոնֆլիկտ եղել է, հետո լուզեր են, այսպես արծ, նորմալ է, նորմալ կյանքն աշխատանքի ոլորդում։ Ուրեմն նայցեք, ես իմանում եմ մի կողքից մամուլի մեջ եղածները, մյուս կողքը քրիստիանին ասածները, օքե, սրանք, այդ աշխատավորները, այդ տիգինները գարելու սպեսիֆիկ կորդը չէին գիտնար, ինքը վարժվեցնում է, ըսկիսպը այդ փողոդալիս է, համացայնվում են եւ այլն, բայց հետո ինչ որ դեսա աշխատում էին այնտեղ 60 հոգի, լավ է, պրոբլեմ չի կար, շատ լավ աշխատում են, այո, արգավացելիցի։ Չէ, երբեք, ցեզբես իմ վրա չեկան, իսկապես։ Նայցեք, աստեղը կանոնի երգիր է, իսկապես եթե խախտումներ կա, բան կա, կերտան, թադի գուդան, այսպես է հարցը, գիտեք, այսպես է։ Աշխատանքից ազատվողներն այլ եղան, են մարդիկ, ովքեր ելել էին բողոք, մարդկանց ազատեցին աշխատանքից, հիմա մնացել են են մարդիկ, ովքեր այսպես ասած ենթարկվում են տնօրինության կարգու կանոնի Չէ, ես անելիք չունիմ, նայցեք, ես անելիք չունիմ, ես ասեցի, ես միայն, ասենք, քրիստիանին առաջ հերթալու համար օգնում եմ, ինքը աշխատում է 800 աշխատավոր աշխատում է Հայաստանի տարածքում, սա լավ բան է ըստ ինձ, ասեք, և իրեն փորոլ սոցիալները, տաքսերը, ամեն բաները վճարում է։ Ես ուզում եմ ինքը աշխատցնե 1000 հոգի, 1200 հոգի, 1500 հոգի, սա է իմ ինքս, հետո ոև է ուրիշ հարցերով ես չեմ գնար մասնակիտանալ և մխրջվիլ, գիտեք այս հարցը։
Չէ, ես հանգիստ եմ, ֆինանսավորում եմ, շատ հանգիստ եմ, որովհետև ֆինանսավորում եմ։ Հետո մնացածը պետք է որ կանոններ գա երկրի մեջ, չէ՞։ Իսկ ավես եթե վատ բաներ կդարված է, այդ անձերը գերտան գրնան փողոքել թատարաններում եւ այլն եւ այլն։ Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանից հետաքրքրվեցի, թե կառավարությունը ինչ է անելու, որ գործատում պահպանի Հայաստանի օրենսդրությամբ սահմանված նվազագույն աշխատավարձի վճարումը, այս դեպքում 55,000 դրամ է։ Հայաստանի օրենքի պահանջները պետք է պահպանեն յուրաքանչյուր դեպքում։ Չպետք է լինի որևէ կազմակերպություն, որ կարող է շրջանցել օրենքով սահմանված իր պարտավորությունները, բայց մյուս կողմից նաեւ այդ պահանջները պետք է մեկնաբանվեն ըստ տարի եւ չպետք է չհաշվի նաեւ օրենքի մեկնաբանությունը։ Դրանք փոխկապակցված իրողություններ են։ Կառավարությունը հետամուտը լինելու, որ օրենքով սահմանված իրավունքները աշխատակիցների պահպանվեն, դրա համար կան համապատասխան տեղեկություններ, երբ լինում է բողոք, իրականացվում է համապատասխան քննություն եւ հետեւողականորեն տրվում են իրավունքին համապատասխան լուծումներ։ Տիգրան Խաչատրյանը նման ներդրումների համար նախանշեց, թե կառավարությունն ինչպիսի աջակցություն է ցուցաբերում։ Խարկային այն արտոնություններն են, որոնք ծրագրի իրականացման մեկնարկին տրվում են։ Սարքավորումների ներկրման դեպքում, եթե կան մաքսատուրքեր, ազատվում են մաքսատուրքերից, եթե կա ավելացված արժեքի արկի վճարման պարտավորությունը, այդ պարտավորությունը հետաձգվում է 3 տարով, այսինքն միջև արտադրությունը կարելի կլինի մեկ գծել հունի մեջ, ստանալ դրամական հոսքեր նոր կատարել այդ վճարումները։ Իդեպ Վարդան Սերմակեշը Գյումրիում նոր ծննդատան կառուցումն է ֆինանսավորում եւ պատրաստ է այլ ներդրումներ անել։ Շվեյցարական Ֆրանկ Մյուլեր ժամացույցների գործարանի սեփականատեր Վարդան Սերմակեշը պատրաստվում է Գյումրիում դրանց արտադրության դետալների գործարան բացել։ Շենք նավագանին հատկացրեց, սակայն պարզվում է երկրորդ շենքն էլ է ցանկացել։ Շենքի հարցը չի լուծվել, դրա համար էլ ներդրումը չի արել։ Եթե շենքի հարց լուծվի, ապա պատրաստ է իր ներդրումներն անել, ասաց գործարարը։ Այդ շենքն ի դեպ ավագանին հետ վերցրեց եւ Հայաստան համահայկական հիմնադրամին հանձնեց սոցիալական բնակարաններ կառուցելու նպատակով։